Bari Eriko. Ինչ պես եք, ոնց եք զգում? Ինձ զգում եմ ինչպես տանը, որովհետև ես տանը, տանս վտանգ ա սպառում, ու ինչպես յուրաքանչյուր տան տեր, ես ինձ այդպես եմ զգում, պետք ա լինեմ մետրոպոլիտան տանը, որպեսզի վտանգը դուրս տանեմ իմ տնից, վտանգը հանեմ իմ տնից, ու այսօր յուրաքանչյուրը պետք ա այստեղ լինի, որովհետև տարբերություն դնող է այսօր Արցախ, Հայաստան, արդեն ի սկզբանե աշխատում ոչ մեր ակտիվ։ Այսօր բոլորս միասնենք, մի բռունցք ենք, ու այսօր յուրաքանչյուր պետք ա լինի այստեղ։ Ես չեմ ասում գործերը բոլորը թողնեն, որովհետև կան աշխատանքներ, դպրոցները պետք է աշխատեն, հիվանդանոցները պետք է աշխատեն, պետական հիմնարկները պետք է աշխատեն ամբողջովին, բայց յուրաքանչյուր մարդի ազատ որևէ ժամ պետք է անցնասնեն այսօր այստեղ, որտեղ մենք այսօր այստեղ շատ պետք ենք։ Արցախ այսօր բոլորս կարիք, մենք բոլորս մեր կարիք ունենք, ու եթե միանանք, այդ ավանանք ես փաստի ձող տվենք, ցավոք սրտի Արյան շնորհիվ, բայց ես փաստի ձող տվենք, պատվերը քայլ առաջ կանք, լինելով միասին, որ ձեր այստեղ ես տեսնում եմ տարբեր մտածելակերպով մարդիկ, տարբեր կուսակցություններից մարդիկ, այսօր այստեղ տեսնում ես տարբեր սոցիալական շերտը ներկայացնող մարդիկ, ու երբ որ բոլորը միասին այսպես ուսուսի տված, վստահ եմ, որ ամեն ինչ լավ է, շնորհակալություն։